Artin tasarıya girerken çamaşır tamamı bunlar işlerine. Üç bunlar kararın dalı mı? Üç numaranın dalı. Çok sağır hiç yok kapımı markans. Bekan dalı ne jeto? Bunlar kararın ki hamar sıkısının numaranı da. Մենք համաձայն չենք, քանի որ ամեն մի տանիքի մեջ մի քանի տանիք կա, եւ այդ գումարը մենք չենք կարող ունենալ գումար։ Միջև անգամ ռայոնները չեն կարող ունենալ։ Հասնենք մի քանի տանիք։ Մեր պահանջն է նա, որ եթե մարդիկ բնակարան են ուզում, բնակարանով ապահովեն, քանի որ խափեություն է, դա ոչ մի բնակարան չկա, չի էլ ունի։ Մենք ուզում ենք մարդկանց բնակարանով ապահովեն եւ ով որ էլ համաձայն չի գումար տան, բայց նորմալ գների մեջ տան։ Բայց մեր պահանջը չեն կատարում։ Մենք ընդհանրապես ոչ մի բան այդտեղ չեն դնում։ Իրանք իրանց գրած որոշումներն են, միջև անգամ իրանք չեն կատարում։ Առաջին օրենքը իրանք են խախտում։ Հիմա էլ մենք ենք որոշել, այլևս չի ընդհարկվենք իրանց օրենքներին։ Մենք մեր պահանջը միջև առաջ ենք տանելու։ Ինչ որ ակնկալիք ունեք նոր վարչապետից։ Դե տեսնենք նոր վարչապետին։ Փորձենք 10 ամսվա ընթացքում ոչինչ չփոխվեց Աբրահամյանի հետ, հիմա կփորձենք այս միջի հետ։ Մենք մեկա մեր ուզածին չհասնենք, այստեղից ոչ մի տեղ չեն գնալու, ով ուզում է լինի։ Մեզ հետաքրքիր չի, եկել են թող աշխատեն, ոչ թե գան իրանց համար մենակ աշխատեն, թող գան բնակիչների համար աշխատեն, ոչ թե հանեն գցեն փողոց կամ Ստալինը հետ եկե, որ եկել են մարդկանց ասում են բնակարանի տարածքը մեծ է, քեզ քիչ են փող տալի։ Հույս ունենք, որ գոնե նոր վարչապետը ընթաց կտա, մեծ հույս ունենք, որ գոնե մարդկային մարդ կլինի, ոչ թե Հովիկ Աբրամյանի նման, որ այսքան ամիսներ տարիներ բացարձակ բանի տեղ չդրեց մեզ։ Շատ հիասթափված ենք իրանից, շատ ուրախ ենք, որ ինքը այդ պաշտոնը լքեց։ Հուսանք, որ ավելի լավ պաշտոնի